Ժողովրդի մեջ մի կարծիք կա, մի խոսույթ կա, որ հաճախ հանդիպում եմ, ասում են, դե Փաշինյանը ինչ մեղք ունի, գրպանն է ինգցել, էլի էս ամեն ինչը։ Այսօր այս ելույթի ընթացքում ես ներկայացնելու եմ բացառապես փաստեր, նույնիսկ չեմ էլ մեկնաբանելու այդ փաստերը, ու վերջում փորձենք մեր հայրենակիցների հետ հասկանալ, ով ում գրպանը ինչ գցեց։ Առաջին անգամ պատմության մեջ պաշտոնական Երևանը եւ պաշտոնական Ստեփանակերտը հակասություն ունեն Արցախի ճակատագրի հետ կապված, ընդ որում պաշտոնական Ստեփանակերտը պնդում է, որ այն չի կարող հայտնվել Ադրբեջանի կազմում, իսկ պաշտոնական Երևանը դա կարծես չի ասում։ Առաջին անգամ պատմության մեջ գրանցվեց, որ Երևանում պաշտոնական Երևանի ներկայացիչը ասաց, որ Ռուսաստանի Դաշնությունը եւ ռուսական ռազմաբազան Հայաստանի անվտանգության սպառնալիք են։ Առաջին անգամ ամենից իմ հիշողության մեջ Հայաստանը մերժեց Հայաստանում հապկ զորավարժությունների անցկացումը։ Հայաստանը նաև մերժեց հապկի օգնության փաթեթը, որը ներառում էր ուշադրություն սպառազինության դրամադրում Հայաստանի։ Առաջին անգամ պատմության մեջ Հայաստանի Հանրապետության կողմից հիմնական բանակցողը ներմուծեց բանակցային գործընթաց Ալմա Աթայի հրճակագրի թեզը, որը Ա. աղերս ունենալ չի կարող Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հետ, այն պարզ պատճառով, որ դրանից մոտ 20 օր առաջ Լեռնային Ղարաբաղը ռեֆերենդումով անկախություն էր հրճակել, եւ երկրորդ, որովհետեւ Հայաստանը դրան միացել է վերապահումով։ Նաև առաջին անգամ Հայաստանի Հանրապետության անունից հիմնական բանակցողը սկսեց ակտիվորեն շրջանառել ՄԱԿ-ի 4 բանաձևերը, որոնք միշտ եղել են ադրբեջանական քարոշչի մեքենայի տես։ Առաջին անգամ այս ամբյոնից հնչեց, որ մեզ զենք չեն վաճառում։ Երբ Արցախը բլոկադայի մեջ էր, Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնող անձը միայն 8-րդ օրը հանդիպեց Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ, այն էլ ըստ իմ տեղեկությունների դա եղել է պլանավորված հանդիպում, այլ ոչ թե իրավիճակով պայմանավորված։ Առաջին անգամ պատմության մեջ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հրաժարվում է ընդունել մի փաստաթուղթ, որտեղ հստակ գրված է, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Առաջին անգամ պատմության մեջ Փաշինյանը չի ընդունում, որ Արցախը կարող է ունենալ կարգավիճակ, իսկ միջազգային հանրությունը դա ընդունում է։ Առաջին անգամ պատմության մեջ հայկական կողմը փաստացի հայտարարել է, որ համաձայն է ստորագրել մի պայմանագրի տակ, որում չի հստակեցվում Արցախի հետագա կարգավիճակը, այնինչ առկա էր մեկ այլ փաստաթուղթ, որը այդ կարգավիճակը ապահովում էր։ Հիմա ես իմ թվարկած փաստերը եւ մի շարք այլ փաստեր համադրելով եկեք հասկանանք, պրոբլեմները Փաշինյանի գրպանը գցեցին, թե ինչ որ մեկը Փաշինյանին Հայաստանի գրպանը գցեց։ Շնորհակալություն, Գեղամ Մանուկյան, համեցեք։